Pár երեկով հարգելի հեռուստատիտողներ, այսօր կկայանա օպտիմալ լոտոն կերության, օպտիմալ ամենօրյա SMS վիճակախաղի հերթական 113-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես արդեն գիտեք, մեր խաղարկությունն ընթանում է ուղիղ եթերում, այսօր հուլիսի 16-ն է։ Մեզ հետ միասին ստուդիայում գտնվում են հանդիսատեսներ, ովքեր կհետևեն խաղարկության ընթացքին որպես հասարակական ժյուրի։ Այս պահին իհարկե սիրով ողջունում եւ ներկայացնում ենք նրանց. Ալբերտ Կարապետյան, Միլենա Սարգսյան, Աշխեն Մարյանյան։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Իդեպ հարգելի հեռուստատիտողներ, ժյուրի կազմում մասնակցել ցանկացողները կարող են զանգահարել օպտիմալ լոտո ընկերության գրասենյակ 57 35 15 հեռախոսահամարով։ Ողջունում ենք նաև մեր համակարգչով աշխատող օպերատորին Գայանեին, ինչպես միշտ։ Իսկ նախքան օպտիմա SMS վիճակախաղի 113-րդ տիրաժի խաղարկությունը սկսելը, իհարկե տեղեկություններ ներկայացնեմ տիրաժի մասին։ Եվ այսպես, տիրաժին մասնակցել է 817 մարդ։ Ինչպես գիտեք, բոլոր խաղացողների ցանկը ուղարկված թվային կոմբինացիաներով միջև խաղարկության անցկացումը հրապարակվել է ընկերության Optima Lotto.am կայքում, որի հետ դուք նախապես կարող եք ծանոթանալ։ Մյուս կարևոր թիվը Optima SMS վիճակախաղի 113-րդ տիրաժի ընդհանուր շահումային ֆոնդի չափն է։ Կանոնների համաձայն այն կազմում է ընդհանուր տոմսերի արժեքի 50% և կախված է մասնակիցների քանակից։ Այսօր մեր շահումային ֆոնդը հավասար է 204,000 դրամի։ Մենք ունենք 4 շահումային կատեգորիա, ինչպես գիտեք, հնգանիշ, քարանիշ, եռանիշ և երկնիշ։ Նշված ընդհանուր շահումային ֆոնդը բաշխվում է ըստ այդ կատեգորիաների հետևյալ կերպ։ 30% հատկացվում է առավելագույն հնգանիշով շահումներին, 25% քարանիշով շահումներին, 20% եռանիշով, իսկ մնացած 25% երկնիշով շահումներին։ Կանոնների համաձայն հնգանիշ կատեգորիայում 30% շահումային ֆոնդին ավելացվում է 1 միլիոն դրամ լրացուցիչ բոնուսային շահում։ Այսպիսով օպտիմա վիճակախաղը հնարավորություն է տալիս ամեն օր շահելու 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե որևէ կատեգորիայում լինեն մի քանի շահողներ, ապա գումարը հավասարապես կբաշխվի նրանց միջև, իսկ եթե այնուամենայնիվ շահողներ չլինեն, ապա տվյալ կատեգորիայի շահումնային ֆոնդը ամբողջությամբ կփոխանցվի ներքևի կատեգորիայի շահումնային ֆոնդ, բացի իհարկե 1 միլիոն դրամ լրացուցիչ բոնուսային շահումից։ Եվ այսպես ուշադրություն հարգելի հեռուստատիտողներ, մենք սկսում ենք 113-րդ տիրաժի խաղարկությունը։ Ինչպես արդեն գիտեք, խաղարկությունն անցկացվելու է այս օտոտրոնի միջոցով, որի մեջ շատ շուտով կտեղավորենք 0-9 համարակալված թվերի հավաքածուն։ Իսկ դրա համար իհարկե կխնդրենք այս պահին ժյուրի անդամներից որևէ մեկին մոտենալ մեզ։ Խնդրեմ համեցեք։ Ընտրեք հավաքածուներից որևէ մեկը։ Համոզվեք, արդյոք բոլոր թվերը տեղում են։ Եվ կարող եք տեղավորել օտոտրոնի մեջ։ Շնորհակալություն եւ կխնդրենք ձեզ սեղմել կոճակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Եվ այսպես հարգելի հեռուստատիտողներ, 113-րդ տիրաժի խաղարկությունը սկսված է, բոլորին մաղթում ենք հաջողություն եւ սպասում առաջին թվին։ Իսկ առաջին թիվն է մեզ մոտ, թիվ 7։ Երկրորդ թիվը, թիվ 3։ Երրորդ թիվը, թիվ 9։ Չորրորդ թիվը, թիվ 5։ Եվ վերջին 5-րդ թիվը, թիվ 4։ Այսպիսով 113-րդ տիրաժի շահող կոմբինացիանը 7, 3, 9, 5, 4 թվերի հավաքածուն։ Կրկնում եմ 7, 3, 9, 5, 4։ Ինչպես գիտեք, հարգելի հեռուստադիտողներ, թվերի հերթականությունը մեր խաղում նշանակություն ունի, այսինքն շահել է թվերի հենց այդ հերթականությունը։ Իսկ շահող կատեգորիաները մեր խաղում համարվում են երկնիշ կատեգորիայում իհարկե 7-3, եռանիշ կատեգորիայում 7-3-9, քառանիշ կատեգորիայում 7-3-9-5 և հնգանիշ կատեգորիայում
7-3-9-5-4 թվերը։ Հիմա մեր օգնականը համակարգչի օգնության, որի մեջ տեղակայված է բոլոր մասնակիցների ցանկը, մեզ ցույց կտա, թե քանի շահող ունեն յուրաքանչյուր կատեգորիայում և որքան են կազմում շահումների չափերը։ Սակայն միշտ նրա աշխատանքի ավարտը հիշեցնեմ օպտիմայզը մեզ վիճակախաղի կանոնները։ Եվ այսպես, խաղի մասնակցելու համար անհրաժեշտ է 70-05 կարճ համարին ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա, որի մեջ թվերը չպետք է կրկնվեն։ Թվերը հավաքվում են առանց արանքների, մեկ SMS-ի արժեքը կազմում է 500 դրամ։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Խաղին կարող են մասնակցել միայն Beeline կանխավճարային քարտ ունեցող բաժանորդները, որքան մեծ լինի մասնակիցների թիվը, այնքան մեծ կլինի նաև մեր շահումային ֆոնդը։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, տվյալները մեզ մոտ արդեն պատրաստ են, հնգանիշ, քառանիշ և եռանիշ կատեգորիայում մենք այսօր շահումներ չունենք։ Իսկ հայ երկնիշ կատեգորիայում ունենք 4 շահող, որոնցից յուրաքանչյուրը շահել է 51,100-ական դրամ։ Շնորհավորում ենք բոլոր շահողների և տեղեկացնում, որ շահողների ցանկը ինչպես միշտ կհրապարակվի optima.lotto.am կայքում և Zilavoy Express հերթում։ Վերջում ևս մեկ անգամ հիշեցնեմ Optima SMS վիճակախաղի կանոնները։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, խաղին մասնակցելու համար 70-05 կարճ համարին պետք է ուղարկել հնգանիշ թվային կոմբինացիա։ SMS ուղարկելուց առաջ համոզվեք, որ ձեր հեռախոսի հաշվեկշռում բավականաչափ գումար կա, այլապես հայտը չի գրանցվի։ Կոմբինացիայում թվերը չպետք է կրկնվեն և պետք է հավաքվեն առանց արանքների։ Շահումային ֆոնդը կազմում է տվյալ խաղարկությանը մասնակցող տոմսերի ընդհանուր արժեքի 50%-ը, որին մշտապես ավելացվում է 1 միլիոն դրամ բոնուսային շահում հնգանիշ կատեգորիայի շահողների համար։ Խաղարկությունները մեզ մոտ ամեն օր են կայանում, իսկ դա նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարելի է շահել 1 միլիոն դրամից ավելի գումար։ Եթե դուք հասցնեք SMS ուղարկել մինչև ժամը 12:00 նույն օրը երեկոյան, կիմանաք արդյունքները։ Տեղեկացնում եմ, որ այսօրվա խաղարկության տեսակրությունը կկրկնվի վաղ առավոտյան ժամը 9:15-ին, ինչպես նաև տեղեկացնում եմ, որ մեր խաղարկությունների բոլոր տեսանյութերը ցանկացած ժամանակ կարող եք դիտել optimaloto.am կայքում։ Ես մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր այսօրվա շահողներին, իսկ ովքեր այսօր շահումներ չունեցան, մեզ կարող են միանալ վաղը։ Մեր խաղարկությունները ամեն օր են կայանում, իսկ նշանակում է, որ մեզ մոտ ամեն օր կարելի է շահել 1 միլիոն դրամից ավելի գումար։ Ձեզ հետ Աթևիկ Ավետիսյան, ներսի տեսություն մինչ վաղը։